Առաջիկա շաբաթօրը ճրագալույցի պատարագի ժամանակ մարդիկ կլսեն Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության լուրը։ Ավագ շաբաթվա ընթացքում այս օրերին եկեղեցիներում խորհրդանշական արարողություններ են տեղի ունենում։ Ավագ երեքշաբթի օրը մայրաթոր սուրբեջ միացնի Սուրբ Հովանես Մկրտիչ Սուրբ Վարդան մատուռ մկրտարանում երեկոյան ժամերգության ժամանակ ներկայացվեց 10 կույսերի առակը։ Ավետարանական այս պատմությունը Հիսուսի երկրորդ գալստյան հիշեցումն է։ Ի տարբերություն հիմարների, իմաստունները կարողացան վարպահել իրենց ճրագները ու դիմավորել Փեսային։ Առակի մեկնության մեջ ասվում է, որ Փեսան Քրիստոսն է, իսկ հարսանյաց սրահը երկնային արքայությունը։ Հիմար կույսերը նրանք են, ովքեր առաքինությունը չզուգակցեցին ողորմածության հավատքի բարի գործերի հետ։ Այս առակը սերգուզ է, որ մենք ալ մեր կյանքին մեջ պետք է պատրաստենք Հիսուս Քրիստոս գնա ոյե վեադեն վերաթանալ, ինչ մենք կանգնենք որպես քրիստոնյաներ, այնպես որ մենք պետք է պատրաստենք աղոթքով մեր բարոյական կյանքով և մեր սիրով, այսինքն իրարու նկատմամբ և նաև Քրիստոսի նկատմամբ, այսինքն առօրյա մեր մտայնությունը, մեր մոտեցումը ճիշտ այդպես պետք է լինի։ Խորհրդանշական այս արարողության ժամանակ եկեղեցիներում սովորաբար 10 կույսերին ներկայացնում են դպիրներ, երեխաներ կամ զինվորներ։ Նրանք բաժանվում են երկու խմբի՝ իմաստունների և հիմարների։ Նրանց ձեռքում վառվող մոմերը հավատի լույսն են խորհրդանշում։ Արարողության ընթացքում Դանիել եպիսկոպոսը հանգցրեց 5 կույսերի մոմերը։ Դա խորհրդանշում է ավետարանական դրվագը, երբ կույսերից 5-ի լապտերների ձեթը վերջացավ։ Ավագ շաբաթվա սկզբից մինչև ավարտը ամեն օր գնալով ավելի լրջանում է քրիստոնեական պատգամը, խորհուրդը, նշեց Դանիել եպիսկոպոսը։ Ավագ հինգշաբթին արարողություններով ամենահարուստ օրն է մեր եկեղեցում։ Պատարագով, որով մենք կհիշենք մեր տիրոջ վերջին ընթրիքը, ամեն գիրակի անշուշտ, բայց հատկապես ավագ հինգշաբթի օրը, վերջը իր իգունը, ոտնլվայի առողությունը տեղի կունենա, որով Հիսուս կցուցն է, որ ինքը որպես թագավոր բոլորովին տարբեր ձևով թագավոր է, համեստությամբ, սիրով, համեստությամբ կձարայե իր ձարայողներուն, մտայնությունը, որ մենք պետք է որդեգրենք։ Հետո հինգշաբթի գիշեր մինչև ուրբաթ այդ հսկումի առողությունը շատ գեղեցիկ, որ մենք կհիշենք Քրիստոսի մատնությունը և անգևերջը գուկա ուրբաթոր իր մահվան օրը, թաղման օրը, շաբաթոր հանգիստ օր մնե, որտև Քրիստոսը այլևս թագաղին մեջն է, ինքը մեր փրկիչը իսկապես կմերնի, կթաղվի, անհավատալի երևույթ մնե։ Եվ այդ գիշերը արդեն մենք կհավատանք, որ ինքը հարություն արավ, և կդոնախմբենք արդեն իր հարությունը, սրով Քրիստոս հարյավ իմերելոց, արդեն շաբաթ իր իգուն և գրգին անգամ գիրակի օր, զատիկի օրը։ Ավագ երեքշաբթին ընդհանրություն ունի նախորդ օրվա հետ, երբ հիշատակվում է անպտուղ թզենու առակը։ Այստեղ ակնարկ կա, որ մեր առաքինի գործերի պտուղներով հոգեպես պետք է պատրաստ լինենք Քրիստոսի երկրորդ գալստյանը, այլապես կչորանանք թզենու պես և երկնքի արքայությունից դուրս կմնանք հիմար կույսերի նման։ Ավետարանիչները մեզ են փոխանցել տիրոջ պատգամը, արթուն կացեք, որովհետև չգիտեք մարդու որդու գալստյան, ոչ օրը և ոչ ժամը։ Աննա Թամրազյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։